Միտեղ լուսաբաց է, մյուսում միշտ անձրև, երորդում ջրանցքներ, միտեղ կես սպասում եմ, մյուսում երազում ես, հաջորդում ծնվում է անհամար երգեր։ Հենց այս քաղաքում էլ ծնվեցին նրա անհամար երգերը։ Նա տեսավ քաղաքն այնպիսին, ինչպիսին այն կա, նույնքան կոնտրաստային, առանց ավելորդ գույների ու շքեղության, ճիշտ այնպիսին, ինչպիսին նրա երգերն են։ Ուրախ մարդ տխուր մեղեդիներով։ Լիլիթ Բլեյան։ Ողջույն, եւ այսպես այսօր մեր տաղավարում է երգերի հեղինակ, երգչուհի, նախկինում լրագրող հաղորդավար Լիլիթ Բլեյանը։ Ողջույն։ Լիլիթ, երգերի հեղինակ, երգչուհի, նախկինում լրագրող, հաղորդավար, դուք ինքներդ ձեզ ինչպես կներկայացնեիք։ Հավերժական դժվար հարցերից մեկը, որ այդպես էլ չեմ կողմնորոշվում, այդպես էլ բոլոր բառերին վրա կամ չգիտեմ, մեծ են կամ նեղ են կամ լայն են, չգիտեմ, անընդհատ ես կռվում եմ այդ բառերի հետ։ Այս պահին երգեր եմ գրում, կատարում եմ ինքս այդ երգերը, վերջերս սկսել եմ նաև երգեր թարգմանել, հայտնի ինչ-որ երգեր ֆրանսերենից, այնպես որ դուք կարող եք առաջարկել ձեր տարբերակ։ Ամեն հաղորդման համար ընտրում ենք առանձին տարբերակ։ Լավ, երգեր գրելը կարելի է ասել շռայլություն է նաև։ Երգեր գրելը երևի շռայլություն չի, այդպիսի օրը լցնելու, պարապը լցնելու ձև կարող է լինել շատերի համար։ Ինչպես գրել ընդհանրապես ստեղծագործել նկատի ունեմ որոշ հեղինակ կատարողներ աշխատում են ունեն հիմնական աշխատանք եւ նաեւ գրում են ձեր դեպքում դուք կարծես թե ամբողջ ժամանակը տրամադրում եք հենց դրան, հա։ Ահա, բայց երգեր ձայնագրել եւ թողարկել եւ ամբողջությամբ նվիրվել դրան, դա իհարկե արդեն ուրիշ ոլորտ է, որտեղ ես մտա արդեն 2010 թվականից, 10-11 ու այնտեղից էլ դուրս չեկա, այդպես էլ իհարկե ես առանց աջակցության, առանց ֆինանսական աջակցության հնարավորություն չի ունենա այնտեղ մնալու։ Ես ստիպված կլինեի դուրս գալ եւ էլի զբաղվել կողմնակի աշխատանքով։ Բայց հիմա նկատի ունի Արևիկը, որ կողմնակի աշխատանքով չեք զբաղվում։ Ահա։ Միայն ձեզ նվիրել եք երգ գրելուն։ Այդպես է ստացվել, որ ամուսինս զբաղվում են աշխատանքով եւ աջակցությունն էլ է ցույց տալու։ Եվ պատրաստական անընդհատ գոնե մինչես պահը շարունակել իր այդ աջակցությունը, որովհետեւ իրեն այդ երգերը դուր են գալիս։ Մինչև 2010 թվականը, երբ ինչպես դուք ասացիք, մտակ այդ ոլորտը եւ դեռ առայժմ այդտեղ եք, եկեք գնանք մանկություն։ Եվ հիշենք, թե առաջին անգամ փոքրիկ Լիլիթը երբ սկսեց երգեր գրել, հիշում եք։ Այ, այս տարիքում ես սկսեցի խոսել, այստեղ 10 ամսական եմ։ Խոսել քայլել կանգնում եմ, տեսեք, առանց բռնվելու։ Եւ խոսելուն զուգահեռ այդպես նաեւ խոսքի ու երաժշտության համադրությունը սկսեց ինձ մոտ ձևավորվել։ Դա մոտ մի տարեկան, 1.5 տարեկանից սկսած, ամեն դեպս արդեն այս տարիքում, այստեղ մոտ 2 տարեկան եմ, արդեն այդ բաները սաղմը ինձ մոտ կար։ Արդեն երգը կար։ Իսկ երգ երբ սկսեցիք գրել։ Հիշում եք։ Հենց այդ պարտեզում, մանկապարտեզում արդեն երգերը, որ ես տանը գրում էի, մի քանի անգամ երգել են հանդեսների ժամանակ, այսպես մուտքը դեպի բեմ իմ ստեղծագործության տեղի ունեցել դեռ այդ վաղ տարիքում։ Բայց այդ ես չէի պատկերացնում, որ դա ինչ-որ այդպիսի մի զբաղմունք է, որով կարելի է մնացած ամբողջ ամեն ինչը թողնել ու նվիրվել դրան։ Պարզապես երեխան զբաղվում է։ Հա, զբաղվում էի, գրում էի երկար, հետո իդեպ էլի նաև երբ սկսեցի ինքս իսպաներեն սովորել, նաև իսպաներենն էի ինչ-որ բաներ գրում, բայց երբեք այդպես իրոք դրան այդ տիեզերական նշանակություն չեմ տվել։ Ինձ թվացել է դա նույնպիսի բնական բան է, ինչպես ասենք խոսելը, չգիտեմ, հագնվելը, խաղալը, կարդալը, գրելը, այսինքն այդ օրվա մի մասն է եղել միշտ։ Լիլիթ, 4-րդ դասարանում տեղափոխվեցիք արդեն պապայի դպրոց, այդպես ասեմ, հա? Հա, մենք հայրիկ էինք ասում։ Աշոտ Բլեյանի ստեղծած հիմնադրած դպրոցը այն ժամանակվա համար արդեն տարօրինակ դպրոց էր, չէ՞։ Որովհետև տարիներ է կա, կամաց սովորում ենք, այն ժամանակ ես հիշում եմ, որ երևույթ էր այդ դպրոցը։ Ահա, հենց սկապները հանելու տարին է սա, այստեղ մենք այստեղ ճամբարում ենք
պիոներական, որից հետո գնացի 4-րդ դասարան եւ այնտեղ հենց հանդիսավորապես հանեցինք այդ պիոներական վսկապները, համազգեստը եւ սկսվեց ազատությունը ու այդպիսի մի բուրըն հետաքրքիր շրջան, որը իդեպ համենայն դեպս իմ տարեկիցների, ովքեր են շրջանում իմ հետ սովորել են, բոլորի կյանքում մի այդպիսի մեծ կարևորագույն դրվագ ա եղել, բոլորը մեծագույն սիրով են հիշում։ Ձեզ բախտ է վիճակվել փոքր տարիքում բավական շատ ճանապարհորդել։ Այո։ Եվ ինչ տվեցին այդ ճանապարհորդությունները։ Դե նախ սկսում ես հասկանալ աշխարհի իրական չափերը, տեսնում ես մարդկանց գույները, բոլոր առումներով, տեսնում ես թե դու դեռ ինչքան բան ես տեսնելու, սկսում ես հասկանալ, որ այդ կյանքը, որը դու ամեն օր արթնանում ես ու մինչև օրվա վերջ անցնում ես, այդ ամենևին այն կյանքը չի, որով ապրում են աշխարհի մյուս մարդիկ, ու շատ հետաքրքիր է, ասենք 10 տարեկանում, 11 տարեկանում կորել Վիլնյուսի կենտրոնում, երբ բացարձակ քաղաքը չգիտես, այդ իմ համար մի այնպիսի հպարտության աղբյուր էր, որ ես գտա այնտեղից, գտա իմ այնտեղ սենյակ, որտեղ մենք բնակվում էինք երեխաներով ինքնուրույն, առանց որևէ կողմնակի օգնության։ Ես մինչև հիմա այդ բանն եմ զգում էլ իմ մեջ, ես ասում եմ, ինչ էլ լինի, ես չեմ կորի, եթե 11 տարեկան Վիլնյուսի կենտրոնում չեմ կորել։ Իրականում մարդուն բանա ինքը իր մասին ինչ ենք անում մենք ամեն օր։ Մենք ամեն օր սովորում ենք ինքներս մեր մասին, չէ՞։ Մենք ամեն օր ուզում ենք հասկանալ մենք ով ենք։ Մեծ ճանաչում ենք, մեծ հաշվով ավելի շատ հարցականներ ավելացնելով։ Հա, միշտ։ Ու ամեն դեպքում ցանկացած ճամփորդություն այդ թույլ է տալիս աշխարհի միջոցով ինքներս մեզ էլ հասկանալ ով ենք մենք այդ անծանոթ միջավայրում, որտեղ մենք հանկարծ հայտնվում ենք։ Ու գուցե մի քիչ ավելի բան են մեզ դարձնում ինքներս հանդեպ պահանջներն են մեծանում, որտեղ հասկանում ենք։ Մեր նկատմամբ պահանջ կա, դիմացինի նկատմամբ հանդուրժող, հա։ Լիլիթ, իհարկե մանկությունը չէր լինի այնպիսին, ինչպիսին որ եղել է, եթե չլիներ ձեր հայրիկը նաև։ Լսենք նրան։ Լսենք։ Ես մի քանի անգամ ասել եմ, քո սեփական երեխային սիրելը շատ բնական մի բան է, շատ սովորական մի բան է, ոչ չես սիրի, համաձայն եք, այդ մի բան է, այդ ավելի շուտ այդ քո վարձն է, որ դու ստանում ես, բայց երբ որ դու նաև հարգում ես երեխայիդ արդեն, որպես մարդու ես հարգում, ես հարգում եմ Լիլիթ Բլեյանին, երբ որ եղավ 1999 թվականի հոկտեմբերի 27-ը, եղավ հոկտեմբերի 27-ը, չէ, ես այդ ժամանակ հանգամանքների բերումով, գիտեք, քննչական մեկուսարանում էին ու Բարաշենի Բերդում էին։ Ու պատկերացրեք, Բերդում արդեն խոսում են այդ դեպքի իրադարձության մասին, ինչ որ շշուկներ ա գալիս, ինչքան էլ Բերդը թվում է թե Պարիսներով է, մեր խցում կար փոքր հեռուստացույց, երբ որ ես միացրեցի հեռուստացույցը եւ ամեկի լուրերի եթերում հայտնվեց իմ աղջիկը։ Երբ որ թվում էր, թե քանդվել արդեն Երևանում ինչա կատարվում, տանկեր են մտել, ու մեկ էլ հանկարծ ես հիմա պատմեցի ու հուզվեցի։ Առաջի բանում հայտնվում է իմ աղջիկը ու ամեն առաջին թարմ տեղեկությունները բանանում, պատմում, հա, դեպքերից, իրադարձություններից եւ այլն։ Իմ նման հայր ունենալը հեշտ բան չի։ Հա, մարդ, որը իր գործողությունների մեջ, ես դες ասացի, հա, տեսեք 2 տարից ավել Բերդում անցկացնելը, չէ, Քաղբանտարկյալի, ուրեմն այդ բանը, այդ շրջանում Լիլիթին, հա, կարելի է պատկերացնել, իմ անձնական կյանքը, հախուռն, հա, մյուս բան, ես չգիտեմ դրական ինչ ազդեցություն եմ գործում, բայց ես գիտեմ, որ ուրեմն հեշտ չի իմ նման հայր ունենալը, հեշտ չի եղել, հիմա հեշտ չի, հա, դա ներողության բան չի, ես ուղղակի դա գիտեմ, ես դա հասկանում եմ, եւ այդ առումով էլ շնորհակալ եմ իմ աղջիկներից, ես ուղղակի հաճախ է լինում, որ բարձրապես հիանում եմ իմ աղջիկներով, տվյալ դեպքում Լիլիթ Բլեյանով։ Ամենապստիկ տարիքից եմ, որ տեսակ երբ ես այսպես հազիվ էի կանգնում,
մենք ընկերներ ենք եղել եւ հայրիկի հետ եւ մայրիկիս հետ մենք իրոք ընկերներ ենք եղել ու մինչեւ հիմա իրենք տարիներ շարունակ արդեն բազմաթիվ տարիներ միասին չեն ապրում ծնողներս, բայց իրենք շարունակում են ընկերներ մնալ։ Լիլիթ, գանք ձեր ուսանողական տարիներին։ Եվ ինձ հետաքրքրում է օրինակ ինչու եւ ինչպես որոշեցիք, երբ երկը ձեր մեջ էր, դուք ասում եք ինձ համար դա բնական էր, դուք ընդունվեցիք պետական համալսարանի ռոմանա-գերմանական բաժնի ֆակուլտետի իսպանական բաժինը։ Այ ինչու այդպիսի ընտրություն։ Իսպաներենը իմ մեծ այդ բառից միշտ վախենում եմ, բայց այս դեպքում կասեմ սերն է միշտ եղել։ Միշտ, այսինքն այն տարիքից, երբ ես այդ լեզուն հայտնագործեցի։ Երկը իմ հետ ա եղել ծնված օրից, իսկ իսպաներենը ես հետո գտել եմ, այսինքն ես ծնվել եմ իմ մեջ այդ ու իմ շուրջ այդ երաժշտությունը եղել է, բայց իսպաներենը հանկարծ է պատահել իմ կյանքում, երկելի երգերի տեսքով, երգերի լեզու որպես, այնտեղ, չգիտեմ, մենք ձայնաբնակներ ունեինք իսպանացի երգիչների, հետո Gypsy Kings-ի իսպանական այդ բաները լսեցի ձայնագրությունները, ու ես այդ բայց հաստատ գիտեի, որ ես պիտի սկսեմ, պիտի շարունակեմ ու այդ իմ լեզուն ա լինելու, ուր էլ գնամ, ինչ էլ լինի։ Ու շատ վստահ քայլերով գնացի, ընդունվեցի համալսարանի ֆակուլտետը, հետո նույնքան վստահ ես ընթացքում հեռուստալրագրություն սովորեցի, ու սկսեցի զուգահեռ աշխատել, որտեղ հասկացա, որ իսպաներեն արդեն իմնա ոչ մի տեղ չի փոխվում։ Ընդունվելուց չկար, այսինքն կարծիք, երկմտանք, որ միգուցե պետք է երաժշտական գծով շարունակեմ, չէ։ Իմ մոտ չկար, այ մայրիկիս մոտ կար, մայրիկս երաժիշտ է, ես էլ ջութակի դասարանն եմ ավարտել երաժշտական դպրոցում, երգչախումբ եմ, չգիտեմ, հաճախ էլ միասին մենք երգում էինք, եւ ինքը այդպես իմ երաժշտական ընդունակությունները ի նկատի ունենալով այսպես շատ զուսպ, քանի որ մեր տանը երբեք ճնշել եւ այլն բանը չի եղել, իսկ գուցե ամեն դեպքում բան իր կոնսերվատորիա, տեսության բաժին, այո, կոմպոզիցիա, բան այսպիսի բաներ, բայց իմ մտքով ընդհանրապես չէր անցնում, ասում եմ, որովհետեւ ես պատկերացնում եմ, ես պետք է կամ գրեմ ինչ-որ բան, հա, ես միշտ գրել եմ, այդ դրա մեջ եմ եղել, կամ թարգմանեմ, կամ, այսինքն երկար չի էլ մտածում, իսպաներեն ու վերջ, իսպաներեն համալսարանը գնացինք համալսարան, այլուր պիտի գնանք։ Եվ հասնենք եթերին, այ երբ հայտնվեցիք եթերում, ինչպես։ 96 թվին, հա, ամեկ+ այդ կուրսերը նախաձեռնեց հեռուստալրագրության, մենք այսպես թռվռալով ընկերուս հետ գնացինք, մեզ թռվռալով ընդունեցին, այդպես մենք շատ ուրախ զվարթ այդ դասընթացները ավարտեցինք, հետո համընկավ, թե ինչ, չգիտեմ, արդեն ես չեմ հետաքրքրվել, բայց բացվեց արդեն եթերաշրջանը ամեկ+-ի, ինքը արդեն սեփական ալիք ուներ, ու մենք սկսեցինք, այդպես տեղափոխվեցինք դասընթացներից, մի անգամից եթեր, հետո մի պահից սկսած հայտնվեցինք եթերում, սկսեցինք ինքներս լուրեր վարել, ասենք հոկտեմբերի 27-ից ես այդտեղ դեպքերի վայրից ազգային ժողովից դուրս վազելուց հետո այդ հարցազրույցներից հետո գնացել եմ ամբողջ գիշեր մենք եթեր ենք ապահովել արդեն ստուդիայից։ Ուղիղ եթեր։ Ես առաջարկում եմ մենք դիտենք այն օրերի Լիլիթ Բլեյանին։ Այ մամա, ես ինձ չեմ տեսել վաղ։ Բարի երեկո բոլոր նրանց, ում դեռ չի դադարել հետաքրքրել շուրջը կատարվողը։ Մեր նոր հաղորդաշարը կփորձի պարզել, թե այսօր հատկապես որ թեմաներն են արժանանում ձեր ուշադրությանը։ Տեսախցիկներից եւ միկրոֆոններից այն կողմ նույն թեմայով խոսակցությունները բոլորովին այլ բնույթ են ստանում։ Ասենք շատ արագ կորում է լավատեսական երանգը, փոխվում են կանխատեսումները։ Մենք այսօր կփորձենք ամբողջացնել տեսադաշտում առկա հիմնական տեսակետները։ Հեռուստադիտողները չեն էլ կարող պատկերացնել, թե ինչպիսի հարստության վրա են ամեն երեկո նստում IPV-ի հերթապահ լրագրողները։ Հանրապետության պետբյուջեն այս հարցում գոնե օգնում է բարձր պահել լրագրողին կադրում, քանի որ սենյակի աթոռները բավականին ցածր են, իսկ պաշտոնական տեղեկագրերը բավականաչափ հաստլիկ։ Իսկ այսօր մեր թեման սպառվեց, կհանդիպենք արդեն հաջորդ հազարամյակում առայժմ։ Այսօր 2000 թվականն է, հա։ Ճիշտ է, 2000-ի դեկտեմբեր։ Կարոտում եք եթերը։ Այ, հանկեղծ ենք խոսում։ Փորձում ենք։ Գիտեք, չէ պատկերացրեք։ Այն ժամանակ, երբ այս թվականներ, երբ ես նոր ամուսնացել եմ, երբ իմ բալիկը նոր պետք է ծնվեր եւ ես ընկել եմ այդպիսի մի նոր վիճակի մեջ, լինում էին շրջաններ իրոք, որ ես կարոտում եմ այդ աշխատանքը, այդ եթերը, այդ drive, ինչպես հիմա ընդունված ասել։ Բայց հիմա չէ, որովհետև ես ինձ շատ ավելի լիարժեք եմ զգում այս իմ նոր, ասենք այդպես, հա, աշխատանքի մեջ, որովհետև ես այստեղ շատ ավելի ազնիվ եմ։
Այսպես, իսկ ես կարիք չունեմ հարմարվելու, ես կարիք չունեմ իմիտացիա անելու, ես կարիք չունեմ նախ լուսաբանելու թեմաներ, որոնք չեմ սիրում։ Ես գրում եմ երգեր միայն այն թեմաները, որոնք իմն են, ինձ հարազատ են, իսկ լրագրողը մեծ հաշվով պարտավորված է, ինքը վերցնում է այդ պարտավորությունը իր վրա, ծանոթացնել այն ամեն ինչի հետ, ինչը կատարվում աշխարհում, անկախ նրանից ինչքանով է դա իրեն դուր գալիս։ Իսկ ես այսօր կարող եմ չնայել լուրեր, գիտեք ինչ ազատություն է տալիս։ Աշխատել, կընտրեիք ինչ մասնագիտություն։ Նորից լրագրություն։ Ես մտածել եմ այդ մասին, որ եթե ես վերադառնամ այդպես կանոնավոր ինչ-որ աշխատանքի, գուցե դա լինի էլի հեռուստատեսության հետ կապված, բայց երևի այլ թեմայով, կլինի մշակութային, կլինի երաժշտական, գուցե։ Ամենայն դեպս, գիտեք, հիմա մի քիչ ցավոք սրտի ամեն քայլի շատ է իմիտացիան, շատ ենք մենք ստիպված լինում համակերպվել մեզ դուր չեկող թեմաների, մեզ դուր չեկող մարդկանց, չէ՞։ Ամեն բոլոր ոլորտներում գնալ ավելի ես փորձեմ գնալ այնտեղ, որտեղ մեկը ես ինձ կոմֆորտ եմ զգալու ու ես հիմա տեսեք եկել եմ այստեղ եւ ինձ հաճելի է ձեզ հետ զրուցել։ Ես կուզեմ այնպես լինի, որ միշտ ինձ հաճելի լինի զրուցել դիմացինի հետ։ Ես այդ էգոիստաբար, հա, որոշել եմ ինձ խնայել, ինչպես այսօր թույլ եմ տալիս ինձ օրերով լուրեր չնայել, որովհետեւ հասկացել եմ, որ դրանից աշխարհը իմ լուրեր նայել չնայելուց աշխարհը որևէ կերպ չի փոխվում, ցավոք սրտի։ Ես եմ ծերանում, այդ ամեն սպիտակում ամեն նորությունը հերթական։ Ինչ հաճելի որոշում է, չէ՞։ Ես ասում ազատություն է տալիս, լրագրող չլինելը իմ համար հիմա մեծ ազատություն է եւ այդ ոլորտից դուրս աշխատելը։ Հասկանում եմ, որ ես մեծ հաշվով բան եմ, փախել եմ իրականությունից։ Բայց հետո էլ ասեմ, գուցե իրականությունն էլ ինձնից է փախել։ Կարող մենք իրար պետք չենք։ Դա գուցե հենց այն բնակդային մակարդակում ինքնապաշտպանությունն է, որով դուք փորձում եք պաշտպանվել։ Գանք ձեր երկարվեստին։ Գանք, ես ինձ լավ եմ զգում։ Ասում եմ, որ այս ոլորտին վերջնականապես նվիրվել, ինչպես հիմա դուք ասում եք, ուրիշ որևէ բան ձեր կյանքում չկա բացի երգը։ Այդ հարցում ձեզ համար շատ կարևոր է եղել Ռուբեն Հախվերդյանի կարծիքը, այո։ Հա, այդպիսի փուլ, նույնիսկ մի երեկո այդպիսի եղավ, կարող եմ ասել, երբ ես նույնիսկ չէի մտածում, որ ես ինքս կկատարեմ իմ երգերը, սարքել էի փոքրիկ այդպիսի ցուցադրական նմուշներ երգերի ու Ռուբիկը մեր տանն էր, չեմ էլ հիշում նույնիսկ ինչ առիթով, ասեցի մի հատ կլսես ում կարելի է խորհուրդ տալու նվիրել, չգիտեմ ում առաջարկել այս երգերը, ինքն էլ լսեց, ասաց դու երգես, ով պիտի երգի, դու պիտի երգես, ու այդ պայից սկսած ես սկսեցի համագործակցել արդեն իր գործիքավորողի հետ, հետագայում այլ երաժիշտների հետ, որոնցից մեկի հետ Տիգրանի հետ մինչև հիմա մենք արդեն շատ սերտ համագործակցում ենք եւ մեծ հաշվով կարող եմ ասել, որ հա, իրոք Ռուբիկից հետո իմ կյանքը շատ փոխվեց։ Ինքը իհարկե, չգիտեմ, այդ պատկերացնում է թե չէ, ճամփաբար Ռուբիկոնը, հա, այո, ինքը դարձավ Ռուբենի որոշումը դարձավ Ռուբիկոն անցնել, այո։ Այդպես եղավ, հա, մի երեկոյում այդպես որոշվեց, որ չէ, ես պիտի սկսեմ երգել։ Դիգից ինչպես են ծնվում երգերը։ Հա, իրենք շատ տարբեր են, իրենք ինչպես եւ իմ երկու աղջիկները իրար նման ու իրարից բոլորովին տարբեր, իրարից տարբեր բոլորովին հետաքրքրություններով ու բնավորության գծերով, այդպես էլ երգերը իմ երեխաներն են, որոնք կարող են պահի տակ ծնվել առանց մեծ հաշվով ինձ հարցնելու իմ ցանկությունը։ Սկզբում տեքստն է ծնվում։ Բոլորը տարբեր են, այդպես են, տարբեր են, հա։ Լինում է, որ ես ինչ որ թեմաների շուրջ շատ մտածում եմ, որոնց արդյունքում ես գրում եմ տեքստ, որը հետո դարձնում երգ։ Լինում է, որ ավելի հաճախ է լինում, որ երգն ու տեքստը միաժամանակ համարյա ամբողջական այդպես ինձ հյուր են գալիս, ես իրենց վերցնում եմ, սիրում եմ, պահում եմ։ Մեծացնում եմ, դարձնում եմ ասացիք, երբ որ կա թեմա կամ ինչ որ մի միտք, բայց ձեր երգում օրինակ հաճախ հանդիպում է քաղաք բառը։ Ինչ է քաղաքը ձեզ համար։ Մարդիկ ու քաղաքը իրենք ընդհանրապես շատ հետաքրքիր փոխհարաբերություններ են ու քաղաքի ճարտարապետությունը, քաղաքի ռիթմը, քաղաքի խոսքը, որով ինքը ամեն օր մեզ արթնացնում է, իրանք մեծ հաշվով մեզ ամեն օր փոխում են։ Մենք թվում է թե մենք ենք փոխում քաղաքը, չէ, Երևանը մենք ենք փոխում, մենք ենք, չգիտեմ, դեպի վատը փոխում, բայց քաղաքն էլ է մեզ փոխում։ Դուք ո՞ր մասում եք ապրում քաղաքի։ Այս բան ես ապրում եմ Արաբկիր մոնումենտի հատվածում եմ ապրում, սկսել եմ սիրել այդ մասը, բայց
Այնտեղից որ ամեն օր իջնում եմ ու տեսնում եմ այդ մեր քաղաքի համայնապատկերը, մի անգամ ջղայնացա հələ ինձ կիսալերագրող ժամանակները շտային ու նայում եմ, գիտեք այդ բանը, տեսել եք այդ պանորաման չէ քաղաքի Մասիսը, մենք իր այդ կատարելությամբ, մի չգիտեմ, բնության հրաշք ու ինքը սենց վեհաշուկ նստած է քաղաքի վրա ու մենք ասում ենք, ախ ինչ լավն է մեր Երևանը վերևից, բայց այդ մեր Երևանը չի լավը վերևից, այդ Մասիսն է սիրուն վերևից, այդ երկինքը իր բոլոր այդ արտացոլումներով, խաղերով գունային։ Իսկ քաղաքում ի՞նչն է ձեզ։ Իսկ քաղաքը համայնապատկեր չունի։ Հենց այդ է խնդիրը, որ քաղաքը մենք շահել ենք այդ նվերը Մասիսի տեսքով փառահեղ նստած, որի տակ մենք կառուցել ենք բացարձակ որևէ գիծ բան շենքային տարածք։ Տանիք չունեցող քաղաք։ Մենք չունենք տանիքներ։ Չգիտեմ, քաղաքը, որին վերևից նայում ես ու դու տեսնում ես միայն փնթիկ արկատաններ, այդ ահավոր ցավ է տալիս, որովհետև երբ քայլում ես ներքևով, դու ունես քո սիրելի վայրերը, դու գիտես այս անկյունը սա է, այստեղ սա է ապրել, դու այստեղ սիրում ես այս սրճարանը եւ այլն եւ այլն, եւ շենքերը թամանյանական եւ անկյունները հին, որ այսօր ոչնչացնում են եւ այլն եւ այլն։ Բայց վերևից այդ ամեն ինչը դառնում է մի այսպիսի sense խճողակ, չգիտեմ։ Առաջիկում տանիքների բարդ թեմայից կանք այս կողմ, որովհետև դա երկար է։ Նորությունների նման մի նայեք տանիքներին, մի լսեք նորությունները։ Ես ամեն օր այդտեղով եմ իջնում։ Շատ լավ, ովքեր են ձեր ընկերները, Լիլիթ։ Իմ ընկերները գալիս են իմ բոլոր տարիքներից, իրենք այսպես ինչպես աստիճաններով բարձրանում եմ, ես այդպես ամեն աստիճանի վրա ընկերներ ունեմ ու իրենք իմ հետ են երևի կյանքիս ամբողջ ընթացքում։ Ես ընթացքում ձեռք եմ բերում նորերը, կորցնում եք։ Գիտեք, կորցնել չի, ուղղակի այդպես ստացվում է, որ ժամանակի ընթացքում կյանքը այդպիսի բան է։ Անհետանում են։ Կյանքը այդպիսի, նույնիսկ չեն էլ անհետանում։ Հիմա Facebook-ը թիչել թույլ տա, որ իրենք անհետանան։ Ինչ որ միտեղ մենք հաստատ կհանդիպենք, կշփվենք, նույնիսկ կվերհիշենք ինչ որ բաներ։ Բայց այդ անհրաժեշտությունը իրար մեջ կարող է ինչ որ պահից արդեն մեղմվել, այդ սրությունը չլինի ամենօրյա շփման։ Իհարկե կան մարդիկ, որոնք ամեն օր մեզ պետք են, ամեն օր։ Իրենք մենք չենք կարող, օդի պես են իրենք։ Բայց իրենք չեն կարող շատ լինել։ Այդպիսի մարդիկ կարող են լինել, չգիտեմ, մի քանիսը ամբողջ կյանքի ընթացքում։ Կարող է ու իմ ամենամեծ չգիտեմ, երջանկությունը, որ այն բոլորը ովքեր ինձ շրջապատում են, իրենք իմ ընկերներն են, անկախ նրանց քույրիկը, մայրիկը, ամուսինը, գործընկերը, երեխայը, երբ որ մենք հասնում ենք դրան, որ մենք ոչ թե քանի որ իրենք կան, ուրեմն մենք պետք է համակերպենք եւ շփվենք իրար հետ, ահա, այսինչ պաշտոնական շրջանակներում։ Այդ ամենամեծ երջանկությունն է։ Հայտարարի եք բերում ընկերության տարածքի մեջ։ Լավ, եկեք դիտենք ձեր ընկերներից մեկի եւ լսենք նրա խոսքը։ Լիլիթը ինձ համար ընդհանրապես շատ իդեալական կերպար է եղել, միշտ, այդ նրանից չի, որ հիմա իր մասին հաղորդում եք նկարում, դրա համար եմ ասում, ընդհանրապես իմ ընկերները բոլորն էլ գիտեն, որովհետև ինքը այդպես համեստության, համբերատարության, խելացիության կերպար է եղել ու միշտ այդպես հասանելի չի եղել ինձ համար իր այդ տեսակով։ Շատ մեր մտերմությունը սկսել է դպրոցական տարիներից, մենք իհարկե մի քիչ հեռու բարեկամներ ենք, բայց մենք ավելի շատ ասում ենք մենք ընկերներ ենք, քան քույրեր։ Ու շատ լավ հիշում եմ իրեն մանկության տարիներին, այդ իր եւ չարաճճի էր, եւ շարժունակ էր, եւ չափազանց հավասարակշռված։ Ու հիշում եմ, երբ մեր տանը այդպես ընտանեկան միջոցառումներ էին լինում, դե ժամանակին շատ էին այդպիսի հանդիպումներ լինում մեր տանը, երբ հավաքվում էինք մենք ընտանիքներով, հայրիկիս բարեկամները իրենց ընտանիքների հետ, իրենց հայրիկիս եղբայրները, քույրերը իրենց բոլոր ընտանիքներով, երեխաներով, որոնք շատ էին, հավաքվում էինք մեր բնակարանում ու սկսում էինք գզվել։ Ունեինք մի ննջարան, այդպիսի մի սենյակ ունեինք մեր տանը, որտեղ ամբողջ պատը գրադարան է եւ շատ մեծ գրադարան է, բազմաթիվ գրքեր կան այնտեղ, ու երբ որ մենք հավաքվում ենք երեխաներով, լցվում ենք այդ սենյակ ու սկսում ենք պարզապես գզվել, Լիլիթը անմիջապես ինձ անհետանում էր տարածքից, որովհետև ինչ որ մի պահի, ինչ որ միտեղ տեսնում էր մի գիրք, որը իր ուշադրությունը գրավում էր, ու վերցնում էր այդ գիրքը, վերցնում էր աթոռը, նստում էր սենյակի մեջտեղում, բացում գիրքը ու սկսում կարդալ, անկախ նրանից, թե իր գլխի վրայով այդ պահին ինչեր էին թռչում ու ովքեր էին թռչում։
Այդպես ազդում էի բոլորի ներվերը։ Մինչև հիմա։ Չէ, հիմա այդքան չի մնացել ժամանակ շատ ցավոք սրտի կարդալու, չնայած էլի կարդում եմ իհարկե։ Բայց Արաքսը իրոք իմ ամենամտերիմներից է եղել միշտ, մինչև հիմա։ Մենք կարող ենք իրար հետ այդպես ինքը ավելի զբաղված է իմ աշխատանքի մեջ, երկար ժամանակ չխոսել, բայց մենք ու գիտենք, որ մենք այնտեղ ենք, կա ինքը բանի լարի մի ծայրում է, ես էս ծայրում եմ, եւ աշխարհը փուլ գա, չգիտեմ, հարաբերությունների քարտեզը քաղաքական նորից վերագծվի, մենք գիտենք, որ այդտեղ ոչինչ չի փոխվելու, այդ գծի մեջ ամեն ինչ նույնն է լինելու։ Դերիդ ունեք երկու դուստր։ Ինչպես եք դաստիարակել, դաստիարակում նրանց ինչն է կարևորում, այ կարդալուց ենք խոսում, նույն կարդալը որքանով է կարևորում։ Դե հա, վիճացած ձայնապնակի պես ես միշտ ասում, այ պետք է իհարկե գրքեր եմ բերում, ինքս բանում եմ, բայց աղջիկը սկսել արդեն ինքն է սկսել ընտրել գրականություն, չգիտեմ։ Բայց համակարգչով։ Շեքսպիրի Համլետը վերջերս կարդաց, որ մեծ հետաքրքրությամբ ու այդպես իրեն շատուր եկավ 14, ես էլ ճիշտ ասած անակնկալի եկա եւ սկսեցի դեռ Շեքսպիրի մյուս գործերը։ Հանկարծակի։ Դեմ տալ, բայց ով է տանը կարևոր դաստիարակության հարցում դուք թե ամուսինը։ Գիտեք, դժվար հարց է, որովհետև մենք այդ նախ այդ բառն էլ այդքան չեմ սիրում, որովհետև ստացվում է, որ իրենք ինչ որ այդպիսի մեր տանը գտնվող այդպիսի մի ինչ որ բաներ են, որոնցով ես պետքա հիմա զբաղվեմ։ Բնակիչներ։ Հա, բայց մի անգամ մի շատ հետաքրքիր բան կարդացի, չեմ էլ հիշում արդեն ում մոտ։ Ասաց իմ երեխաները իմ ամենալավ ընկերներն, որոնք ինձ պատահում են կյանքի ընթացքում։ Այսինքն ես այդպես եմ նայում, ճիշտ է, ես եմ, հա, իրենց նվիրել աշխարհին, բայց ես ընդհանրապես մեծ հաշվով ով եմ, հերթական միջոցը, որով մարդիկ գալիս են ու մտնում են այս մեծ աշխարհը։ Ու ես իրավունք չունեմ մեծ հաշվով որոշելու ինչպիսին իրանք կլինեն, իսկ կարող եմ միայն ապահովագրել իրենց վտանգներից, սխալներից, չգիտեմ, հիվանդություններից եւ այլն։ Դե ես ստիպված եմ խիստ լինել, որ գոնե առավոտյան իրենք շուտ արթնանան, հասցնել գնալ դպրոց, չգիտեմ, այդպիսի տրիվիալ հարցերում։ Մնացած հարցերում մենք մեր տանը որ ամեն ինչ քննարկվում, հաշվի են առնվում բոլոր կարծիքները, անպայման։ Ես այդպես եմ սովոր, իմ ամուսինը այդպես է սովոր, իրենց ընտանիքում էլ միշտ եղել է այդ ու դա ոչ թե եղել է, որովհետև այդպես որոշվել է, որովհետև բնականորեն այդպիսի մարդիկ են եւ մեր ընտանիքում եղել է եւ հիմա մեր ընտանիքը հենց այդպիսին է, որոշումների ու ցանկությունների ազատության մի տարածք է, որտեղ մենք սենց այսպես սիրով հետևում ենք, թե ինչա այս ամենից դուրս գալու։ Լավ, ձեր տան ինչ որ մի հետաքրքիր գաղտնիք է, չէ՞, բայց բացահայտում իմացանք։ Գանք ձեր ստեղծագործական, այսպես ոլորտին 2010 թվականին դուք որոշեցիք ձայնագրել ձեր երգերը եւ հենց սպասող գնացքներ երգը մեծ հաջողություն ունեցավ։ Դա ինչ էր այդ երգը ձեզ համար խթան, հերթական գործերի համար թե ինչ որ նոր ժամանակասկիզբ։ Հա, ինքը փորձ էր, ես փորձում էի տեսնել ինչ կստացվի, որովհետև դա ուղղակի այդ երգերից մեկը ընտրվեց այն ժամանակ այդ փուլում գրված երգերից, ընտրեցինք, գործիքավորեցինք Նարինեի օգնությամբ Զարիֆյան ու այսպես մի պահից սկսած այն որ նավը դնում են ու տեսնում են ինչպես կգնա, հա, ասենց շունչներս պահած սկսեցինք սպասել ինչ կստացվի արդյունքում։ Մեկ էլ հանկարծ այնպեսի մի sense դրական արձագանքների բան, ասենք ես մինչև հիմա կարող եմ տարբեր երկերի վերաբերյալ ինչ որ կարծիքներ լսեմ, որ ասենք մեկին ավելի շատ է դուր եկել, մեկին գնացքները այդ բանն է, միանշանակ, այսպես ես կարող եմ իրան նստել ու հանգիստ իր մասին ինչքան ուզում են խոսեն, ես գիտեմ, որ այնտեղ չի կարող ոչ մի բան ասել։ Ինքը իր ընթացքն արդեն ունի։ Ինքը իր ընթացքը իրոք այդպես է ստացվել ու շատ հետաքրքիր է։ Ճիշտ է, եւ հիմա մի քիչ էլ ցավ եմ զգում մյուս երկերիս համար երբեմն, երբ ասում են այ շատ սիրուն աստացվել, բայց ես մեկը գնացքները ամենաշատն եմ սիրում ու հիշում եմ, որ այդպես բոլոր ստեղծագործողների մոտ այդպիսի մի գործ է միշտ։ Կա մի գործ, որ դառնում է նրանց, որ դառնում է խնդրեմ։ Այո։ Դեռ չի դարձել, որովհետև 5 տարի ընդհանրապես անցել։ Շրջապատի համար սիրված գործ, իսկ ստեղծողի համար խնդրեմ։ Լիլիթ, շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Մենք ձեզ ցանկանում ենք նոր երգեր, ստեղծագործական նոր վերելքներ, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրը շատ հետաքրքիր զրուցակից էր, ով իր շուրջ հավաքված սիրելի մարդկանց հավաքագրում է նրանց ընկեր տեսնելով։ Մեր հյուրն էր հեղինակ կատարող Լիլիթ Բլեյանը։ Կհանդիպենք։